Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Այսօր կարծես թե մենք ամեն ինչ մոռացել ենք, այսինքն հանրությունը կարծես մոռացել է, թե Արցախի խնդիր է եղել, 44-օրյա պատերազմի հերոսների մասին է մոռացել, մի տեսակ կամուկացի մեջ ենք, բայց այդպես չի, ոչինչ չի մոռացվել, ոչ մեկ չի մոռացվել, և այսօր ես հրավիրել եմ Նարես Օսեին, իր ուրեմն ստեղծագործությունները ներկայացնի մեզ, հիմնականում 44-օրյա պատերազմի տղաների մասին է խոսքը։ Բարև Նարե ջան, մենք արդեն իրար հետ ծանոթ ենք, ո՞նց ենք։ Ուրախ եմ նորից ձեզ տեսնելու, ոչինչ, երկրից նման, ինչպես կասեր մեր հրամանատարներից մեկը, երկրից վիճակով։ Մի քիչ ուրիշ բանով եմ ներկայացնում այսօր ձեզ, որպես ոչ քաղաքական գործիչ, ընդվզող կամ մարտական ուրեմն ընկեր, այլ ներկայացնում եմ, ինչպես և դուք խոստացել էիք, ձեր ստեղծագործություններով, գրականությամբ։ Ինչի մասին այսօր կներկայացնեք, ինչ եք գրել։ Ուրեմն, որդեկանչ հասարակական կազմակերպության հետ միասին, որը որ ներկայացնում է զոհվածների ծնողների համաժողով, հատկապես սիրելի Ռոստի օգնությամբ, դա Հակոբ Ռոստի հայրն է, Արա Ռոստոմյանը, մենք իրան Հակոբի պահով, որ Հակոբ հիմականն Ռոստ է, Ռոստ ենք ասում հիմա, որ Հակոբը չկա, ու մենք հետագայում կներկայացնենք նաև Հակոբ Ռոստոմյանին, որը էլի շատ հերոս հրամանատար է, մեծ հերոս հրամանատար է, որոշեցինք, որ գրենք պատմվածքների կարգով, գեղարվեստական պատմվածքների կարգով, ներկայացնենք մեր այն հերոսներից մի քանիսին, այսինքն սկսենք այդ շարքը, ինչքան որ հնարավոր կլնի դա կանենք, որոնք որ ունեցել են մահ իմացյալ են ընդունել և ունեցել են իսկական հերոսական պահվածք, ապրած կերպար մինչև պատերազմը, և այդ տղաները նրանք գիտակցված մահվան են գնացել, գիտակցված, որովհետև ոչ թե գնացել են պատերազմ, հասկանալով, որ իրենց հնարավոր է և սպանեն, նրանք ունեցել են ընտրություն, ընկնել գերի, բայց պարտվողի կարգավիճակում, նվաստացվածի կարգավիճակում, ասենք չոքել թուրքի դեմը, թե ընդունել մահը կանգնած զենքը ձեռքներին, և նրանք ընտրել են մահ իմացյալ անմահությունը, Եղիշեի ասած հայտնի թեզը։ Ուրեմն, սկզբից որոշվեց, որ 44-օրյա զոհված տղաների անունով կոչենք 44-օրյա մորթված արևները, հետո որոշվեց, որ չէ, քանի որ մենք ներկայացնելու ենք, այսինքն ես հասկացա, որ չի կարելի միայն տանել այն պարտվողականության, որ մենք կարող ենք հանուն հայրենիքի միայն զոհվել, եթե մենք հերոս ենք, ուրեմն պետք է պարտադիր զոհվենք, որոշվեց, որ վերցնում ենք 5 կերպար, ընտրում ենք 5 կերպար հրամանահերոս հրամանատար տղաներից և ընդհանրապես այն տղաներից, ասեցի, որոնք մահ իմացյալ են ընդունել, և 5-ը վերցնելու ենք մեր վիրավոր տղաներից, էլի այն կերպարներից, որոնք իսկականից գնացել էին զոհվելու, բայց ճակատագրի բերումով, ոնց որ իրենք ընդունել են այդ մահը որպես հրավեր, ուղղակի ստացվել է այնպես, որ ողջ են մնացել, ողջ են հետ դարձել, նրանք չեն հանձնվել, նրանք գերի չեն ընկել, անդամատվել են թեկուզ, բայց ճակատագիրը այնպեսի խաղը խաղացել, որ բայց նրանք գիտակցված գնացել են այդ մահվան քայլին, ընտրել են այդ մահի իմացյալը, ու այդ տղաները ասենք թողինձներ են բոլոր, բոլորն էլ մեր զոհերներ, թողինձներ են բոլոր այն ծնողները և այն զոհված տղաները, որոնք ու պարզապես պատերազմի դաշտում զոհվել են առանց, գիտակցելով, որ մահվան են գնում, բայց դեմ առ դեմ մահվան հետ չարճակատվելով, նկատի ունեմ, որ երկընտրանք ունես, օրինակ դուք էլ պայթեցնես, թե հանձնվես գերի, երկընտրանք ունես փախնես, թե տանկով մխրճվես տանկերի մեջ թուրքի, հասկանալով, որ դու եթե մխրճում ես, դու գերի չես հանձնվել ու ուրեմն քեզ պետք է խփեն, դու գնում ես կոնկրետ այդ քայլին։
Այնպես որ որոշվեց, որ դնելու ենք արծիվականջ, արծիվների երգը կամ արծվականջ դեռ ընտրում ենք, բայց երևի արծիվների երգը, որովհետև դա ամեն մեկի իր վերջի արծիվի երգն էր։ Հիմա ուզում եմ ներկայացնեմ բոլորին, շատերին հայտնի մի հատ հրաշք տղայի, դա այն տղան է, որ թուրքերը որոշել էին հերթական անգամ փիարվել նրա հաշվին, միացրել են ուղիղ եթեր, փորձել են վերցնել գերի Տարոնին, Տարոն Անդրեասյանին, Մղջյան գյուղից, Արտաշատի, ու որպեսի աշխարհին հերթական անգամ ցույց տան, որ հայերը չոքում են մեր դեմ։ Դուք գնացել եք այդ Տարոնենց տուն։ Հա, Տարոնենց տուն գնացել եմ։ Սիրելի ժողովուրդ, մենք գտնվում ենք Տարոնի, հերոս Տարոնենց բնակավայրում, նրա հայրական օջախում։ Սա Տարոնի անկյունն է, մենք Տարոնի հետ ենք, Տարոնի հուշերով հիմա նորից վերադառնալու ենք նրա մանկություն, պատանեկան շրջանը։ Տարոնը դա մեր օրերի այն փայլուն հերոսներից է, ով իսկականից գիտակցված մահը գերադասեց անպատիվ գերի ընկնելու կարգավիճակից ու հերոսաբար ընդունեց իր բաժին խաչը։ Իր անցանկյունից մենք ինչպես հասկացա, ձեր նաև մարտական ընկերն է եղել իր հայրը պարզվել է, որ մեր մարտական ընկերն է, հա, ասել են հայրը պատերազմած է, բայց ես չգիտեի, որ գիտեմ այդ մարդուն, ես ուղղակի մոտեցել եմ, հարցրել եմ Տարոնես տանտեղը, ասել է՝ դու մեր տուն ես եկել, պարզվել է, որ իր տուն եմ գնում, մի խոսքով բանա, ու իրանք նկարում են, դա մտնում են ուղիղ եթեր Տարոնի պահով, ու Տարոնը այնտեղ բառացի ասում է՝ դուք շակալներ եք, դուք չկաք այդքան, որ հայը ձեր դեմ զենք տնի, ու ես զենք չեմ դնել։ Նրան անգամ համոզում են, ասեն տանելու ենք երրորդ երկիր։ Ես վիդեոն կտամ, դու արանքում հետը կտեղադրես, որ մենք հետքերը տեղիատ լինի հայը։ Հա, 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 Пайся! Третью страну куда захочешь! Давай никому не сдай, просто я вот сейчас уволю оттуда, иди нахуй поеду и все! Так не может быть, так не может быть! А вот видишь, потом скажешь меня бить. Тебя не будем бить, не бойся, не убьем! Не убьем, не бойся, я даю слово офицера. Он у вас вашим братом в дом брал. Руси, не ты боишься? За мы хат уриш айл патмуцюне, երբ դու 20-30 հոգու մեջ ես, ու դու գիտես 100%, որ այնտեղից ոչ դու ուղակի դուրս չես գա, բայց ունես ելք չոքելու, զենքը դնելու, ձենդ կտրելու կոպիտ ասած, ու ինչպես շատերը արեցին այդ նույն Մասիսի շրջանի նախկինում որոշ տղաներ, Էրիկ եւ մնացած, գերի հանձնվելու ու թուրքերին նմանակելու, Տարոնն ասեց, դու այդքան չկաս, որպեսզի ես լինելով հայ, ես հայ տղամարդու թասիբ ունենալով քո դեմը չոքեմ, դետո վեղար, մահա, ուրեմն տղամարդավարի մահա, որովհետեւ այդ տղեն մեծացել էր ֆիդայական երկերի տակ, այդ տղինի ծնը ինքը ծնվել է 93 թվականին, պատերազմի ժամանակ, պատերազմների արանքում, երբ հորը թույլ են տվել տուն գա, այսինքն այդ ընթացքում հայրը և կռվել է, և ստեղծել է իր հետ, այսինքն ինքը պատերազմի արդյունք է, այսպես ասած, ու նա չէր կարող այլ կերպ լինել, ֆիդային Հարութի տղեն, ինչպես Հարութն է ասում, երկընտրանք չուներ, ասում էր, ես ինքնասպան կլինեի, ես օրինակ ասում էի, եթե ես լինեի, մայրերի գերիների թողին զներ են բոլոր մայրերը, բայց եթե ես լինեի գերիների մայրերի փոխարեն, ես կխփեի իմ տղային, Հարութն ասում էր, ես ինքնասպան կլինեի, եթե ասեին տղատ գերի է։ Այսինքն ես առաջարկում եմ մեր ֆիդայական հոգեբանությունները,
Տարոնին նվիրված ձեր տողերը լսեն, դուք ասացիք այդքան էլ երկար չի, և ուզում եմ, որ շարունակական ինչ որ դուք գրել եք, մենք կարդանք, հիմա դուք ասում եք Տարոնի մասին, մյուսների, որ ստեղծեց, հա, երեխային, ես էլ հիշում եմ մեր ընկեր Գեղամին, որ 3 թե 4 տղա է ունեցել եւ ամեն անգամ պատերազմից գալով Երևան այդ ընթացքում համ ստեղծել է, համ կռվել է, ցավոք սրտի 44 օրյայում զոհվել է։ Այդպիսի պատմությունները շատ են։ Խնդրեմ, կներեք Նարեջան, արդեն լսում ենք ստեղծագործությունը ձեր։ Ես ուզում եմ ներկայացնել իսկապես այդ հրաշք տղայի պատմվածքը։ Ուզում եմ, որ մինչև գրքի հրատարակելը մեր ընկնդիրները, քանի որ մեր ջահելները մեծ մասամբ սիրում են լսել, դիտել, լսել, քան կարդալ, ես կցանկանամ հիմա իրանց համար ընթերցել, իրենց բոլորի համար, եւ իմ արտական ընկերոջը Հարութին ասել, Հարութ ջան, պատրաստ է, խոստացել է, կատարել է, ամեն ինչ լավ է լինելու, դու ասում ես, այդպես էլ պետք է լիներ։ Կուբատլեի արձիվը։ Նա ծնվել է ֆիդայական խրոխտ երգերի ժամանակ, ֆիդայի հոր հաղթանակած զենքերը անելով իրեն խաղալիք դերմանուկ հասակից։ Նա ծնվել է, երբ հայրը հաղթական մարտերից հետո վիրավոր տուն էր վերադարձել ու կրկին պտի մարտ մեկներ, ու մեծացել է նրա զինակից ընկերների ծնկներին, այն ընկերների, որոնցից շատերի մասին ժողովուրդը արդեն լեգենդներ է հյուսում։ Արդար ապրել ու ապրել ճիշտ, ապրել այնպես, որ երբեք ոչ ինքը գլուխը կախի ծնողների դեմ, ոչ ծնողները իր արարքների պատճառով ուրիշների դեմ։ Չարաչիչի տղա էր, սպորտը, գյուղը, պարզ, բայց խիստ հոր հայացքի ներքո մեծացած, ապրում էր սովորական պարզ գյուղացի տղայի կյանքով Տարոնը։ Քանի որ ուսման հետ հատուկ սեր չուներ, իսկ Մղչյանում իր ծննդավայրում հատուկ զբաղմունք չկար բացի հողագործությունից, ծառայելուց հետո հայկական բանակում որոշեց ընկերների հետ արտերկիր գնալ աշխատելու ու ծնողների հոգսը թեթևացնելու։ Բացի ընտանիքի տնտեսական վիճակը բարելավելու ցանկությանը, Տարոնը ևս մեկ այլ պատճառ ուներ հեռու գնալու այն վայրերից, որի հետ ամեն Հարութուփ հիշողություն էր հոգու, ավերող հիշողություն։ Դեր դպրոցական տարիքից նա իրենց հարևան գյուղից մի աղջկա էր սիրում, որի հետ ծանոթացել էր մորական պապի գյուղում, Դմիտրովում։ Նրա բոլոր երազանքները պատանեկան անձև ու անտաղանդ նամակներն ու քառյակները իր Միլենայի համար էին։ Աղջիկը լավ էր սովորում, հավասարակշիռ էր, խոնար։ Միլենայի ծնողները սկզբում լուրջ չէին ընդունում աղջկա սիրախաղը, երեխային կմեծանան կանցնի, մեր աղջիկը գիտի ինչ է կարելի, ինչն է կարելի, ինչը ոչ։ Մինչև ամուսնանալը շատ ջուր կհոսի, բայց տարին տարվա վրա լրջանում էր նրանց սիրախաղը։ Մի օր էլ աղջկա հայրը ասաց աղջկան. «Ես այդ խուլիգանին աղջիկ չունեմ տալու, ձեռք քաշի դրանից»։ Աղջիկը չլսեց, գաղտնի ժամադրության էր վազում, մինչև մի օր էլ թաղի տղաները ասեցին, որ աղջկա հոր ընկերոջ տղան նրա հետ է ամենում։ Միլենան չկարողացավ տաքարյուն ու հպարտ տղային ապացուցել, որ ինքը ոչ մի մեղք չունի, որ ինքը այդ տղային չի սիրում։ Մի օր էլ կանգնեցրեց աղջկան ընկերուհիների հետ խանութ գնալու ճանապարհին, ականջիս բաներ են հասնում, ասաց. «Ասա, ճիշտ է, գիտես մեկ է, իմանալու եմ, ծնողներս են ուզում, ես նրան չեմ ուզում»։ «Սուտ ես խոսում»՝ չարությամբ գոռաց խանդից խելագարված տղան, «ես քեզ չեմ հավատում»։ Ու հետը ծիծաղում, «դու հետը ծիծաղում ես, ասում, խոսում ես, գնում գալիս ես իմ մոտ, էլ հրեշտակ ես ձևանում»։ «Ուղղակի ասա, որ հարուստ տղա ես ճարել, հարուստ տղային ճարել ձերոնք, ու քեզ էլ, քո էլ սրտով է»։ «Ամոթ քեզ»՝ աղջիկը լցրեց աչքերը, «ամոթ քեզ, որ այսքան տարի այդպես էլ չհասկացար իմ սերը»։ Միլենան արագ հեռացավ։ Տարոնը նստեց իրենց ծառի տակ մեծ քարին ու գլուխը առավափերի մեջ։ «Ոչինչ, Միլենա աղջիկ,
Դու դեռ փոշմանելու ես, որ իմ նման տղա ինչ ուզեցիր, իմ մասին ամբողջ ազգն է խոսելու։ Ես մեծ մարդ եմ դառնալու։ Ինքներն ատամների տակից նետեց Տարոնը, մոլոր քայլերը ուղեց տուն, հստակ որոշելով, որ գնալու է արտերկիր փող աշխատելու, ու գնաց։ Հոր հետ շատ էր կապված, ու գրեթե ամեն օր զանգում էր, խորհուրդներ հարցնում, կիսվում հետը, ու հերթական անգամ թուրք հրոսակները, երբ լայնածավալ հարձակում սկսեցին Արցախի վրա, այսպես ասած 44-օրյա պատերազմի սկզբին, զանգեց ու հարցրեց. Ֆիդայի հարութ, էդ ինչ է կատարվում երկրապահիտ երկրում, շակալները ժրել են էլի տղես։ Գալիս եմ Հայաստան, կարճ ասաց ու անջատեց հեռախոսը։ Հաջորդ օրը արդեն հայրենիքում էր, տեղացնելուն պես գրանցվեց զինկոմիսարիատում որպես կամավոր, իսկ երեկոյան, երբ ամբողջ ընտանիքը հավաքվեց սեղանի շուրջ, ասաց. Գրվել եմ, ես 2 օր Արցախ կմեկնեմ։ Հանեց վզից ոսկե շղթան, խաչով տվեց փոքր եղբորը։ Ինչ է լինի ապեր, հավատդ լավի հանդեպ երբեք չկորցնես, Աստված միշտ մեզանից լավ գիտի, թե ինչ է անում ու ինչի համար է անում, ու սիրում է նրան, ով սիրում է իրեն։ Մայրը աչքերը լցրեց ու ծանր հառաչեց. Էլի պտի պատուհանի ամեն թխկոցից վազեմ, որ դուռը բացեմ, հորդ սպասեցի, քեզ էլ կսպասեմ տղես, մենակ խոստացի, որ անպայման ետ կգաս։ Աչքերը սրբի թամրիկով, մորուսերը գրկեց Տարոնը, ես գնում եմ, որ դու քայ մայրերդ էլ լաց չլինեք։ Իհարկե ետ կգամ, լուրջ մտածում ես, որ Ֆիդայի հարութի տղան թուրտղուն թուրքերը կարան լափեն այդ վաղ կոճակալները։ 2 օր հետո գնաց, նախորոք ավտոմեքենա առավ, որ գնանք Եռաբլուր գանք տղերքի մոտ, հիմա գնամ ինչ ասեմ, հաղթենք գանք կգնամ։ Զինկոմիսարիատում գրանցվելուց 1-2 օր անց տուն եկավ, գրկեց մորը, գնացի, չլացես, խոժոր նայեց, ես քեզ երբ եմ սուտ ասել, կգամ։ Ստեփանակերտ հասան արդեն կես գիշերին, ես մարտունի 3-ում եմ ծառայել, հետախույզ եմ եղել, զեկուցեց Տարոնը, ձեր ջոկատը Կուբատլի է գնալու, ենտեղ օգնելու կարիք կա, Հակոբյան Արտուրն է գնդապետ ենտեղ իր ջոկատով, կակրաս կմիանակ իրեն իր տղերքին, ասեցին կենտրոնական շտաբում, իմ համար տարբերություն չկա, ժպտաց Տարոնը, թե կուզարեմ մտյան Հայաստան, բոլորն էլ իմ հայրենիքն է։ Կուբակլը հասան լուսաբացին, Արտուր Հակոբյանի տղաների հետ փոխանակվեցին անուններով ու անցան պատրաստվելու մարտական գործողությունների, ասես մի ամբողջ կյանք ծանոթ էին իրար, շատ արագ միավորվեցին 2 դասակները, առաջին հարձակումը թշնամու իրեն երկար սպասեցնել չտվեց, լուսաբացին թուրքերը սկսեցին ծանր հրետանով հրետակոծել դիրքերը։ Տղերք, պտի տեղներս փոխենք, ասաց մութրամանատարը, տեսնելով որ ջոկատի կեսը զոհվել արդեն, վիրավորներ ունենք, դիակները տանել չենք կարողանա, եկեք տեղում հողին հանձնենք, անցնենք մոշի թփերի տակ ու սպասենք օգնության, ջուտ ռացիա մոտ տեչեք, կապտո ասա, վիրավորներ ունենք, ասա օգնություն ուղարկեն, եթե օգնություն ուշանա չենք կարողանա կռվել, մեր ձենք զինամթերքը շատ քիչ է, 2 օր հազիվ դիմանանք, չգիտենք էլ ինչքան են թուրքերը, քանի ուղղություն են հարձակվում, ես հետախուզ եմ կամանձիր, հանկարծ ասաց Տարոնը, առաջարկում եմ ես մի հատ տեղանքը դիտարկեմ, թաքստոց գտնենք վիրավորների համար ու որոշենք ինչ ենք անելու, դու մենակ չես գնա Տարոն, ասաց փոխգնդապետ Հակոբյանը, Չինգիզ, դու ապրիլյանին հետախուզ էր, չէ, կգնաս Տարոնի հետ, մի հատ կողը կուստը լավ հետախուզեք, հասկանան գողներիս գալիքը, տղերք քաշվում են մոշուտը, համ ու դու սուրոյն օգնի, որ շարժվենք, հետ վիրավոր կողով նա երկար չի կարան մենակ քայլին, ճուտո դու կապտում, թաքնվում ենք ու սպասենք օգնության, ակաման ձիրասաշ ճուտը, երեկվանից կապ եմ տալի, պադասխան չկա, կապի դուրս չեն գալի, անընդհատ փորձի ճուտո ջան, փորձի, 10 հոգով մենք այս դիրքերը երկար չենք կարողանա պահել, կենտրոն բազեին, կենտրոն բազեին, պրիոմ, լսվեց ճուտոյի ձայնը, բազե որտեղ եք, դու այ ուռոդ, մի հատ էլ
Coordinatները չասեմ, մոռանում եք, որ թուրքերը լսում են մեզ։ Ձեր ուղարկած տեղն ենք մնացի։ Նայի Մատյանով ուր եք ուղարկել։ Մենք ոչ մի քայլ չենք նահանջելու։ Օգնությունը պետք շտապ, վիրավորներ ունենք։ Սնունդ արդեն 2 օր է չունենք։ Զինամթերքն էլ վերջանում է, շուտ օգնություն ղրկեք, որ կարողանանք պահել։ Դուք լավ գիտեք, որ մեր տեղը պահելը շատ կարևոր է։ Նահանջ եք, հրաման է, առանց բոյ տալու նահանջ եք։ Ապուշե Սարը առանց հրամանատարի խոսքին սպասելու կատաղած գոռաշչուտը։ Ուր նահանջ եք, մինչև ուր նահանջ եք, Երևան, օգնություն ղրկենք, մենք ոչ մի տեղ չենք նահանջելու։ Կատաղած շպրտեց, ռացիան խոտերին թուլացած նստեց։ Մեզ փուրն են տվել տղեր, օգնություն չեն գալ, օգնության չեն գալու։ Ինչ ենք անում, կամանդիր, ինչ ենք անում, ինչ ենք անում, անկաշ թավ բեղմուրուկի տակից ծանր հոգուցանեց։ Տարեց կամավորականը, ես համարյա բոլոր կռիվներին եղել եմ, ոչ մի անգամ պարտված ետ չեմ դարել։ Դուք ոնց կարող եք, կուզեք տղերք, դուք ոնց կուզեք տղերք։ Ձյաձ Մուշեղը պարտված ետ չի դարնա, այս կռիվ եմ տալու, մինչև վերջին շունչը։ Ձյաձ Մուշեղ խոժորվեց շուտոն, որ լավ նայես, կտեսնես, որ ստեղ նահանջող տղա չկա, կռիվ ենք տալու։ Ես վիրավոր եմ, եկեք կրակեին վրա վերցնեմ, դուք գնացեք, հանկարծ լսվեց Սուրոյի ծանր տնքոցը։ Տղերք, տխուր ասաց ճուտոն, ես եթե մեկս պիտի մնա, որ մնացածը կարողանա գնալ, ես որ տղա եմ, վրես լացող էլ չունեմ, ես կմնամ, դուք գնացեք։ Դե հերիք է, ախմաղ, ախմաղ, դուրս տաք, հանկարծ լսվեց հրամանատարի բամձայնը, կամ սաղս մնում ենք, կամ սաղս գնում ենք։ Քաշվեք մոշի թփերի տակ, համբերենք, մինչև գան մեր հետախույզները։ Մի քանի րոպե անց ոտնահետքերի ձայն լսվեց, տղաները լարվեցին։ Մենք ենք, արա, լսվեց Չինգիզի ձայնը, չխփեք։ Տղերք, շրջափակման մեջ ենք, մոտենալով յուրայիններին ասաց Տարոնը, 4 կողմից ահռելի խմբով թուրքեր են։ Մնում է դիմացի ասֆալտի ճանապարհը անցնել, կարողանանք հասնենք Չինարի տակ գոմերը, հետո հարմար ձև գտնենք ու անցնենք հետևի անտառը։ Երկար ճանապարհ է, մտահոգ ասաց հրամանատարը, մոտ 3-4 կիլոմետր, ուրիշ ելք չունենք, հառաչեց Տարոնը։ Մի բան է վատ, ոչ գիշերով ետ տրասը կարանք անվտանգացնենք, ոչ ցերեկով, որովհետև անընդհատ թուրքերի զորք ու զինտեխնիկա ենք գնում գալիս։ Մնում է մեկս առաջինը փորձի անցնել, նայի ճանապարհի վիճակը նոր մնացածս։ Չէ, հոգս ծանր, քաշեց հրամանատարը, ոչ մեկիս կամավոր զոհ չենք տա։ Դուք չգիտեմ ոնց տղեր, բայց ես գերի չեմ հանձնվի։ Ի, կամանդիր, խոժորվեց Ձյաձ Մուշեղը, պարտված ետ չեմ դառնա, ես կռիվ եմ տալու մինչև վերջին շունչս։ Ձյաձ Մուշեղը զրոճուտը, չէ, ոնց որ կրկնվում եմ։ Տարոնը, որ տենց նայում ես, Տարոնը նայեց ընկերներին, որ տենց նայում ես, Մղջյանցի Վիդայի Հարութի տղա Տարոնը թուրքի դեմը չոքող է։ Չէ, Տարոն ջան, ես նման բան չասացի։ Ուղղակի վիճակները սիրոք վատ է ու ամեն մեկս ինքը պետք է որոշի իր ճակատագիրը։ Կամ ապրում ենք միասին տղեր, ասաց Չինգիզը, կամ պատվով տղավարի զոհվում ենք միասին։ Ես հորս դեմը պարտված ետ չեմ գնա, չէ, աչքերը լցրեց Տարոնը։ Քրպուց ինձ կրակել է սովորեցնում ու հպարտ ասում է, որ այդ նագրադնոյ զենքը իր կամանդիրն է ստացել, իր կամանդիրից է ստացել, երբ մենակով հենակետը պահելը գնդացրել, որ ջոկատի տղերքը անցնեն ու նոր վերջում ինքն է անցել։ Ես Քելբաջարի բոյերի ժամանակ եմ ծնվել, չէ տղերք, ես թուրքի ձեռը ողջ չեմ ընկնում։ Տղերք, հանկարծ ասաց Սուրոն, հեռախոսս դեռ կապ է տալի, պատկերացնու՞մ եք, կապ կա այստեղ։ Ես չոլում, այ ախմախ, չոլում չենք, գուբատլու հադրուտ խաչմերուկ ունենք, ժպտաց Տարոնը։ Դուր մի զանգեմ տուն, մի բար հորս հետ խոսեմ։ Հա, սախերթով կխոսենք, հեռախոսը Տարոնը մեկնեց Սուրոն։ Ես մի քիչ առաջ գնամ, խոսեմ գամ, ասաց Տարոնը ու մոշոտի բարձր թփերի հետևով քայլեց տղաներից մի 200 մետր առաջ։ Ալո, պապ, հա բալես Տարոն, ո՞նց ես, որտեղ ես, լավ եմ պապ, շրջափակման մեջ ենք։ Բայց դու չմտածես, մենք ձեզնից վատ տղերք չենք, դուք 1000 անգամ շրջափակումից դուրս եք եկել, չէ՞, մենք էլ դուրս կգանք։ Ողջ է տարի տղես, խնդրում եմ, ողջ է տարի, ես ողջ հետ եմ եկել քո մոտ, դու էլ ինձ մոտ է տարի, կգամ պապ,
Գամ։ Բայց եթե հանկարծ չկարողանամ յետ գալ, մամա ինչ թողես լացի։ Ու հա իմացի, քո տղեն մղջանցի պիդայի հարութի Արոնը, եթե մերնել չի անի ենպիսի մի բան, որ դու չկարողանաս գլուխդ բարձր քայլել գյուղում, բա վստահ եղի, ես թուրքի դեմը չեմ չոքի։ Օգնություն ուզեք տղես, մեզ դավաճանեցին պապ, մեզ Երևանում նստած գալուստուկավոր շակալները ծախեցին, թողին անտեր, բայց ես չեմ պարտի պապ, քո տղեն պարտված տուն չի գա, քո հաղթանակի վրա ստեր չի գցի, լավն է իմ ամուս, հեռախոս հանջատեց ու գոռաց, տղեր, ես ճամփին մոտ եմ, հիմա ստուգում եմ ու ետ դառնամ, մոշոտից դուրս չգաք, մինչև ետ չդառնամ, Տարոն ետ արի, գոռաց հրամանատարը, Տարոն, կամանձիր վերևից, որ ձեռքով անեմ, անցեք ճանապարհը, դեպի Չինարուտ, ենտեղ մերոնց դիրքերն է, գոռաց Տարոնը ու արագ ստուգեց ավտոմատը, զույգ նռնակները զապաս ավտոմատին, պահոցը, մագազինը ուղղեց դեպի ճանապարհը, Թուրքական հերթական ջոկատը կանգ առավ ճանապարհին, նկատելով եռագույն թևին զինվորական հագուստով տղամարդուն, որը թփերից դուրս էր եկել ու զգուշ չորս կողմեր նայում, որ ճանապարհ անցնի։ Էս Էրմանուն ողջ բռնեք, երևում է հետախույզ է, էս կողմերում Էրմանի չկա, ողջ բռնեք, գոռաց տարեց ըմբաշին։ Ֆազիլ, էն հեռախոսդ միացրու, թող աշխարհը տեսնի, թե ոնց ենք գյավուրներին չոքեցնում, սա երևում ասկյար չի, ֆիդային է, կամավոր եկել է մեր դեմ, թող աշխարհով մեկ տեսնեն, թե ոնց եք սրանց չոքեցնում, հանձնվի ռուսերեն, գոռաց թուրքոն բաշին, սպայի ազնիվ խոսք, քեզ չենք սպանի, կոգնենք երրորդ երկիր անցնես, ազնիվ խոսք, թուրքի ազնիվ խոսքը ո՞րն է, այ շակալ, գոռաց Տարոնը, դուք վախկոտ շակալներ եք, մենակ ոհմակով 100 հոգով մեկի դեմ կարող եք կռվել, Աբասով չխփես, գոռաց ըմբաշին, այդ հանդուգը Էրմանուն վերցրեք, ողջ, միայն ողջ, շներ շակալներ, ես ձեզանից չեմ վախենում, դուք վախկոտ շներ եք, ես ձեր դեմ չեմ չոքի, գոռում էր Տարոնը ու կրակում թուրքերի վրա, ու հանկարծ մոտ վազեց թուրք սպայի հետևից կրակը, հերթ բացեց, բայց Տարոնը չդադարեց կրակել նրանց վրա, զգաց, որ ոտքերում ուժ չկա, մեջքով տաք հոսանք անցավ, բայց տղան հանդուգն կրակում էր դեռ, նորից մի կրակահերթ ետ շրջվեց, կրակեց վերջին ուժերը, լարեց ու քաշեց նռնակի օղակը, նետեց խմբով մոտ վազող թուրքերի վրա, այ հիմա կարող եմ հանգիստ գալ ձեզ մոտ, տղեր, քաչքերը երկինք առավ արնակամ Տարոնը, այ հիմա եռավ լնում գլուխս չեմ կախի ձեր դեմ, այ հիմա ինձ կընդունեք, սատկեցի պիդայի հարութ, քո տղան չոքես թուրքի դեմը, գլուխը երբեք չկախես, գոռաց, աչքերի դեմը սևացան, աշնանային արևը հառեց, արևին հառեց աչքերը ու ժպտաց, հաղթեք տղեր, չհանձնվեք, թուրքերը վազելով մոտեցան, հույս ունենալով, որ գոնե ծանր վիրավոր կվերցնեն գերի այդ հանդուգն տղային, բայց նա արդեն մահացած էր, էֆենդի, գոռաց թուրքասկյարներից մեկը, այդ գյավուրը սատկել եմ, մոտեցող տարեց թուրքը խոժոր նայեց երիտասարդ թուրքի, իգիթը, իգիթը, մատը տնկեց, երբեք լսում ես անգամ թշնամու հերոսին, մի անարգիր, դու զինվոր ես, էս Էրմանուն թաղեք բլրի վրա, նա արժանի է իր պահածողին, գոռաց ըմբաշին ու քայլեց դեպի ծառայողական մեքենան։ Ջոկատից ողջ մնացած մի քանի հոգով կարողացավ անցնել բլուրը ու վիրավոր հրամանատարը հաջորդ լուսաբացին Չինարի տակ տեղանքում իր ողջ մնացած տղաների հետ չի ընդհարկվելով նա հրամանին զոհվեցին, այդպես էլ օգնություն չստանալով թիկունքից։ 44 օրյա մարտերի մեր տղաների սխրանքները բազում անուններ ունեն, բայց ունեն միայն մեկ դավաճանի անուն՝ Գերագույն գլխավոր հրամանատարի, որը հենց ինքը վաճառեց մեր տղաների թափածարյունը, ասելով, որ թուրքը կարող է լինել բարեկամ, թուրքը հային երբեք բարեկամ չի եղել, չի կարող լինել։ Այս տողերով ավարտում եք դուք ձեր պատմվածքը։
Այս տողերով փորձում եմ ավարտել, կներեք, եթե շատ հուզվեցի, պարզապես մի պահ էլ երևի խառնվեցի իրար, բայց հավատացնում եմ շատ ոյակապ է ստացվելու գիրքը, դեռ մշակվելու է, սա մշակման փուլում է դեռ, սա նախնական տեսքն է։ Ինքս էլ սկզբում ներկայացնելուց, ինչքան որ պատրաստված է, հուզականությունը խանգարում է, բայց գրական տեսակետից մտքեր առաջացան, որ պետք է ձեզ ասեմ, կարող է ինչ-որ մեկը ասի, որ շատ բարձր պլանկա են վերցնում, բայց դուք այդ ռեալիստական գրականության, այսինքն իրականությունը ներկայացնող այդ գեղարվեստական տողերով ստենդալին եք հիշեցնում և այդ մակարդակի գրողների։ Ես հասկանում եմ իհարկե, որ պետք է մշակվի դեռ, դուք դեռ թղթի վրա եք արել, բայց անկախ նրանից, որ գեղարվեստական առումով այդ ժանրի մեջ ես վաղուց չէի տեսել, իհարկե, չգիտեմ, հասու է թե հասու չէ հիմիկվա ներկայիս սերունդին այդ ուրեմն ժանրը, բայց շնորհակալություն նախ, որ այդ գրականության այդ ժանրն եք վերցրել, երկրորդը, որ այդ գրականությամբ դուք իրականությունն եք իմանում և իհարկե մտքով գնում եք այն ժամանակները ու բերում եք մարդկանց, որ հենց սկզբում ասեցի, որ կարծես ամեն ինչ մոռացված է, կարծես Արցախ չի եղել, կարծես զոհեր մենք չենք ունեցել, մարդիկ ինչ-որ մի քնած վիճակում թմբիրի մեջ են, անդադ այդ բառն եմ օգտագործում, դուք այս տողերով և այս պատմվածքով մեզ բերեցիք իրականության առաջ կանգնացրեցիք, այսինքն գրական տողերով իրականության առաջ կանգնացրեցիք։ Այս մի քանի րոպե, չգիտեմ ինչքան տևեց, այնքան լավ էր գրված, ես էլ վերապրեցի, շնորհակալություն, և Տարոնի երևի ծնողներն ու հարազատներն էլ դա շոյված կլինեին, մյուս մեր տղաների, հա, շնորհակալություն ձեր գործի համար, Նարե ջան։ Այնքան յուրատիպ են, օրինակ 5 են իմ հերոսները այս պայդրությամբ, և կան զինվոր երեխաներ, որոնք իսկականից առարկներ ունեն, օրինակ Նարեկ Սարգսյանը Սևանից, հիմա մենք ունենք նաև Սայաթնովայից տղա, որ Արտուր Հակոբյանի ջոկատի մեջ է եղել, ես Արտուրի մասին հաջորդիվ կներկայացնեմ հետո, մեր իմ 5 այս ընդհանուր վերջրած տղաները, իրենք յուրատիպ են, միաժամանակ ենքան նման են ստերատիպը ինքան 90-ականների է, որ զարմանում ես, ասում ես, այս տղաները լավ, այս տարիքում ոնց կարող են այդքան ֆիդայություն ունենալ, ավելի ճիշտ գնում ես մտքով դեպի Գևորգ Չաուշ, Սերոփախտյուր, անգամ երբեմն այնտեղ ես հասնում։ Հա, ճիշտ եք ասում, և ռոմանտիզմի այդ էլեմենտներն էլ էիք մտցրել իր սիրած աղջկա մասին, Դիմիտրովի, այ աղբյուր սերով ասեցիք ֆիդայնականություն, իրենք էլ են չէ ունեցել սիրած աղջիկը։ Ես փորձել եմ բոլորի կերպարը ամբողջականացնել, ամեն մեկի մեջ կա իր սիրապատմությունը մի հատված, այն պատճառով, որպեսզի նախ ուսուցողական ասեմ, աղջիկներ, մեր տղաները լավն են, սիրեք ու հավատարիմ, սիրեք մեր տղաներին, և երկրորդը անկախ ամեն պարագայից նրանք յուրահատուկ են, ամեն մեկը, եթե ինքը ար է, ինքը, եթե հայ տղա է, նա ար է, իսկ ամեն արի մեջ աստվածայինը կա, աստվածածինն է դրած հենց հիմքում, դրա համար էլ յուրատիպ են մեր տղերքը, և իրանց նմանը երկրորդը ուրիշ տեղ չի լինում, չկա, և հետո մի ուրիշ բան էլ, որ այդ տղաները սովորական բացի այն, որ իրանք ունեին այդ ոգին, այդ խիզախությունը, այդ քաջությունը, այդ ինքնասած հայի տեսակն էին, միաժամանակ իրենք ունեին իրենց այդ թույլ կողմերը, նրանք մարդ էին մեծատառով, իրենց հոգեբանությամբ, իրենք սիրել կարող էին, իսկ եթե զինվորականը, զենքի մարդը կարող է սիրել, ուրեմն նա կարող է և պաշտել հայրենիք, դա օրենք է, հույս ունեմ մնացածնել հերթով կներկայացնենք, ու սա դեռ բազում փուլեր է անցնելու, դեռ անցնելու է մի քանի էտապ, դեռ խմբագրվելու է, բայց չի փոխվելու, ոչը չի փոխվելու, հիմնական հունդը մնալու է հիմքը։ Ես եմ շնորհակալ, որ այսօր հնարավորություն տվեցիք արտասվելու դեմ։
Դե դժվար է իհարկե, ինչքան էլ ասենք, այդ հուզականությունը շատ դժվար է քողարկել։ Իսկ դուք ունեք արդեն հովանավորող, որ կօգնի ձեզ գիրքը տպելու։ Չէ, ցավոք սրտի այդ հովանավորողը չունենք։ Ես ընդհանրապես մի գործը որ անում եմ անշահախնդիր, որովհետև այսինքն ոչ թե ինչ վերաբերում է ազատամարտին, ես որպես ազատամարտիկ միշտ անում եմ, պարզապես անում եմ պատմության համար, բայց սա պետք է որ հրատարակվի ու շատ շտապ, որովհետև մեր երիտասարդությունը հիմա ունի այս գրքերի ցանկությունը կարդալու և ունի նաև, քանի որ կոտրված են, հիմա հուսալքված են, այս կերպարներին պետք է մատուցել, այդ կերպարները պետք է մատուցել, որ մեր երիտասարդ տղաները ոգևորվեն նաև, ունեն դրա կարիքը մեր երիտասարդները, այդ տիպի իրական պատմությունների Դե կարիքը, համամիտ եմ ձեր մտքի հետ, որ որ կգտնվեն մարդիկ, որոնք պարզապես իմ հետ կմտնեն տպարան, իրենք ուղակի տպարանում այդ հարցերը կլուծեն, իսկ ինձ կմնա ընդամենը այդ գիրքը մատուցել ընթերցողին։ Ինձ ուրիշ բան պետք չի, ինձ պետք է, որ այդ գիրքը հասնի մատուցողին, կարդացողին, ընթերցողին։ Կմատուցեմ, որ հասնի ընթերցողին։ Ինչևիցե ես համամիտ եմ ձեր մտքի հետ, որ սա ուսուցողական է նաև, որ երիտասարդ տղաներն էլ, աղջիկներն էլ օրինակ վերցնեն, թող դա լինի օրինակ մարդկային Ասում կերպարի, եմ, ոչ չի, ազատասիրության, կերպար չի, այ հա, կերպար չի։ մաքրության, այո, իր դիմագիծը պահելու, երբ որ դուք ասացիք արծիվների, այդ արծիվները ազատության կերպարներ են, չէ, սիմվոլներ են Հա, նաև, որ մարդը հա։ պետքա ու եւ իրավունք ունի եւ ոսոխնել, որը մեր ազատությունը եւ մեր իրավունքը ապրելու անընդհատ ուզում է կտրի, դա մեր դեպքում իհարկե մեր թշնամի երկրներն են, կոնկրետ երկրները։ Նարե ջան, սրանով այս անգամ ավարտենք, իսկ մյուս հապավում մեր մյուս գրական ուրեմն հաղորդման երևի մյուս շաբաթ դնենք եւ ասենք ինչի մասին ենք մենք կարդալու, ում մասին։ Մենք կկարդանք Հակոբ Ռոստ հրաշք հրամանատար տղա էր, ինքը իրեն պայթեցրել էր նռնակով, որ չընկնի գերի, մի հատ կեր այլ տեսակի կերպար է, շատ հրաշալի սիրային պատմությունով, այնպես որ մեր նայողներին, մեր երկրպագուներին կառաջարկեի և խորհուրդ կտայի անպայման նայել, այնտեղ արդեն այն աղջկա կերպարն է, որ իմիջիայլոց ասեմ, որ մեծամասամբ իրենք երջանիկ տղաներ են սիրված, իրական կյանքում սիրված տղաներ են, ու Տարոնը ինքը շատ սիրված տղա եղել մնացած աղջիկների կողմից, ուղղակի Միակ ինքը, տղան է եղել, էլի իրենք երկու ծնողներ եղբայր են, կան։ ունի նաև փոքր եղբայր, ունի փոքր եղբայր, բարեբախտաբար, Տարոնը սիրված է եղել գյուղի մնացած աղջիկների կողմից, իսկ տարօրինակ մի բան կա, այս տղաները ընդհանրապես այն տղաները, որոնք զենքի մարդիկ են, ես նկատել եմ, որ զինվորականների, կամավորականների կին կլինի թե տղամարդ, իրանք մի տեսակ միասեր են, ես դա Ավատարիմ են, հա, ավատարմություն են։ այդ կա սիրել հայրենիքը, ունենալ էտ մի հայրենիքը, պաշտել էտ մի հայրենիքը, ունենալ էտ մի սիրած իրաք ու պաշտել էտ մի սիրած իրանց մեջ մի տեսակի հոգեբանությունը կա, օրինակ իմ հերոսներից մեկը, որ նոր եմ դեռ սկսում, բավականին ծավալուն, բավականին ինձ խոր տղա է, բանը Արտուրը Հակոբյան, Արտուրը ուր գնացել է, իրա կնոջ հետ տարել է ընտանիք, իրա ասեն գնացել է վերապատրաստման Մոսկվա, տարել է ընտանիք, այսինքն ուր գնացել է, այդ աղջիկը նրա հետ եղել, այն մեկը գնացել է կռիվ, ասել է բայմ աշխենը իմ հետ չլինի անդուն, ես ոնց կգնամ, ու կրակելու տեղում են իրար հետ ծանոթաց, ասենք, ասում եմ, այս ամբողջ կերպարները սենց մի հատ հրաշալի բան մարդկային տեսակի մասին է, ոչ թե մենակ ասենք կռվողի ու կրակողի, մենք զարմանում ես, ասում ես, այդ մարդը, որ այդքան ռոմանտիկա ունի, ոնց է կարողանում կրակել ու մեկի կապ չունի ումից, արուն անել, բայց հենց այդ ռոմանտիկայի մեջ է, որ ինքը չարը չի ընդունում ոչ մի կարգավիճակում, ոչ մի կատեգորիայում, կրիտիկական պետք է լինի, լավը, ամենալավը,
Ու Տարոնի Դե ինքը ամեն գնում մեր բոլոր ինքը ռեալիստական պատմվածքից առաջ մենք կլսենք երևի ձեզնից ավելի մանրամասն, չնայած մաքսիմալ հենց ազնիվ բուն եմ փորձել ունենալ։ պատմվածքը արդեն ներկայացնում եք դուք իր կերպարը, մարդու կերպարը։ Փորձել եմ չստեմ, այսինքն փորձել եմ որ նա չեմ չափազանցե ոչ մի բան, փորձել եմ մաքսիմալ անկեղծ լինել ու այս ամեն անգամ երկխոսությունները դա վերցված է իրենց լսած մարդկանցից, որոնք ռացիայով իրանք խոսացել են, նրանք լսել են, մարդկանցից, որոնք իմջալոց է տղերքից մեկ թե երկու հոգի մազապուրց անդամատված տեղ են ողջ են, ասենք իրանք լսել են այդ պատմությունները, հորինված չի, ուղղակի ձևակերպած է դրական, ասենք անգամ խոսակցականները լրիվ ռեալիստական են, լրիվ իրականություն է, կարող է թվա ֆանտաստիկա, բայց դրանք լրիվ իրական են, եւ որտեղ դա գրել եմ, որպեսզի հետո հայոց պատմության մեջ մնա նաեւ, ու ուղղակի գեղարվեստականացրել եմ, որ հաճույքով կարդան Դե շատ ներջահելները, քանի սիրուն էր ստացվել, շատ սիրուն էր ստացվել։ ամենը Ես շունչս ինձ պահած շնորհակալ եմ լսում եմ։ այս որ կարողացանք հնարավորություն տվեցիր ընթերցողին ներկայացնելու այսօր Ես էլ եմ հաճույքը։ շնորհակալ ու հուսամ բացի հարազատներից նաև մարտական ընկերները կլսեն, մյուսները ավելի լայն լսարան կունենան։ Մի Հայացք քիչ էլ շնորհակալություն նրա համար, որ այս քաղաքական կեղտից այդ ազնվականություն նորից մտանք, որտեղ սա ես համարում եմ ազնվություն, ազնվականություն, հա, ինչ որ մեզանում պակասում, սիրելի բարեկամներ, հուսամ, որ այս տողերը, այս պատմվածքը դուք հաճույքով լսեցիք, մեզ դա պետք էր։ Ստեսություն, Ես կհանդիպենք մյուս շաբաթ Նարեի հետ։ անպայման, առայժմ. Առայժմ